թվականի դեկտեմբերի 12-ին տեղի ունեցավ WPI-ի վարկածով ուժային երամարտի Հայաստանի բացառաշնությունը, որը նվիրված էր 44-օրյա պատերազմ ազնազով պայքար մղած հայորդիներին և հանուն հայրենիքին հատակված Հայկ Հաջիրի վարիշատակին։ Չնայած կորոնավիրուսի համավարակի բարձր թվերին, մասնակցող մարզիկների թիվը հասնում էր 200-ի, առանց տարիքային սահմանափակման։ Մասնակցում են ինչպես մեր հաղթող ապագան համարվող մանուկները, այնպես էլ արդեն փորձառու և մեծ հաջողությունների ասած մարզիկները, այդ թվում հայոց պարապանք բանակի զինվորներն ու հաշմանդամություն ունեցող անձին։ Պայքարը ընթացավ 3 մրցաձևերում՝ պարկած ցեխում մեներանից, ձգում և բիցեպս։ Առաջինը պայքարի մեջ մտան բիցեպս վարժության մասնակիցները, պայքարը ընթացավ ըստ քաշային կարգերի անզիջում պայքարում։ Ինդեմ Հրաչ Աբրարյանը աշխարհի և Եվրոպայի չեմպիոն է, սպորտի վարքով, աշխարհի ռեկորդակի, Եվրոպայի ռեկորդակի։ Հրաչը ներկայացնում է հարմարվելի մարզում հանքեր չմրացի, բոլը ծախեր, չմրը մեր աշխարհի և Եվրոպայի չեմպիոն է։ Բանակայինները մրցում էին միմյանց միջև, առանձին հաշվարկով։ Առաշունցյան ընթացքում տեղի ունեցավ նաև լուծեզնագրքի նոր ռեկորդակիրների նվիրված հանդիսավոր առողություն։ Լուծեզնագիր լուծեզունների ասոցիացիայի ՀԿ-նախագահ Վարդան Թոմասյանի գլխավորությամբ։ Երևանի պետական համալսարանի դոցենտ, սպորտի վարպետ լուծեզուն Աշոտ Սարգսյան։ Սևքար գյուղից Ղարիբյան Նունե լուծեզուն Պապանուսանա, նորից Սև Քարգյուղից աշխարհի Եվրոպայի չեմպիոն Նվեր Ղարիբյան, և Թոմասյան Գարի Դիլիջանից Աննա Ղազարյանի, շնորհավորում ենք։ Հարգելիներս, ես վստահ եմ, որ այստեղից դեռ շատ-շատերը կլրացնեն ցուցահանդեսագրքի իրենց նորմատիվները և նրանք էլ կարժանանան այդ պարգևին։ Այսօր արդեն Դելտա հեռուստաընկերությունը YouTube-ում և մեր Facebook-ում ջուցազուների ջուցազնագիր ասոցիացիայում տեղադրել են արդեն նկարահանած 21 րոպեանոց ֆիլմը, դա առաջի ֆիլմն է մեր ջուցազնագրքի, որտեղ ճանաչողական է գնում, այդտեղ շատ-շատերը իրենց կտեսնեն այդ լետայում, և հերթականությամբ, ինչպես գիտեք, մեր Facebook-ում ձեր մասին հերթականությամբ հոդվածներ են լինում, միջև գիրքը հրատարակվելը,
արդեն վերջացրած է գիրքը համարը եւ այս տարի 22 թվականին մենք կունենանք գիրքը իսկ սպասեք ձեր մասին փոքր կարճամետրաժ ֆիլմերը որը ես դելտա հերոստանկերության հետ պատրաստել եմ եւ մենք կայցել ենք ձեր ընտանիքները ձեր մարզման վայրերը եւ բոլորը աշխարհը կտեսնի ձեզ որտեղ այդ հերոստա ալիքը աշխարհով պատկվում է շնորհակալություն Շնորհակալություն հայտնեմ դուցազնագիրքի ասոցիացիայի նախագահ հիմնադիր նախագահ սպորտի ֆիզկուլտուրայի վաստակավոր գործիչ Վարդան Թոմասյանին ծափահարություններ Ինքը Վարդան Թոմասյանը հայտնաբերում է գյուղաբնակ, քաղաքաբնակ, մարզերում առատավոր հնարավորություն ունեցող մարզիկների, ինչու՞ չէ նաև Powerlifting-ի ֆեդերացիայի հետ համագործակցում ենք եւ մեր մարզիկները կատարում են դուցազնագրքի ռեկորդներ, ինչու՞ չէ նաև Գինեսի ռեկորդներ իր միջոցով պարգևատրվում են, ստանում են ճանաչվում են ամբողջ աշխարհում։ Հայը պետք է ճանաչվի ամբողջ աշխարհում։ Ծափահարություններ։ Հաջորդը պայքարի մեջ մտան Պարկած ցեխում Հեներանից վարժության մասնակիցները։ Հաշմանդամություն ունեցող մարզիկները ցույց տվեցին, որ ոչինչ չի կարող խանգարել հաղթողի գինին։ Ամենադիտարժան պայքարը թերևս ընդհացավ ձգուն վարժությունում։ Այստեղ երևաց ոչ միայն մարզիկների ֆիզիկական պատրաստվածությունը, այլ նաև կամքն ու միջևեր պայքարելու կարողությունը։ Ձգուն վարժությունում հաջողությամբ հանդես եկան Աբովյան քաղաքի մարզիկները։ Մարզիչ միջազգային կարգի մրցավար Վլադ Զախարյանի գլխավորությամբ 56 կիլոգրամ քաշային կարգում 150 կիլոգրամ արդյունքով երկրորդ տեղը զբաղեցրեց Արման Հակոբյանը։ Հաշնոտ կիլոգրամ քաշային կարգում 200 կիլոգրամ արդյունքով իրեն հավասարը չունեցավ Հենրիկ Հակոբյանը։ Ֆեդերացիայի նախագահ Գագիկ Սարոյանի միջնորդությամբ մարզմանը մասնակցեց նաև Վլադ Զախարյանի սանձի ծառայող Նարեկ Հակոբյանը, ով 80 կիլոգրամ քաշային կարգում 190 կիլոգրամ արդյունքով զբաղեցրեց երկրորդ հորիզոնականը։
Լուրջ պայքար ծավալվեց 75 կիլոգրամ քաշային կարգում, որտեղ Արսեն Արաքելյանը 207.5 կիլոգրամ արդյունքով զբաղեցրեց 3-րդ հորիզոնականը։ Տակից մարզիկները հրավիրվում են դալիճ պարգևատրման առավելության մասնակցելու համար։ Իսկ վերջում տեղի ունեցավ ամենահաճելին՝ պարգևատրման առավելությունը։ Thank you.